2015 թվականից այբ դպրոցում իրականացվում է նախագծային ուսուցում, որի շրջանակներում այս տարվանից ստեղծագործում է Արվեստանոց ակումբը։ Ֆիլմում ներկայացված է Արվեստանոցի գործունեության Ռոքապատկերում նախագծի ողջ ընթացքը։ Նկարչական գործընթացի ժամանակ Արվեստանոցի անդամներից յուրաքանչյուրը զբաղվում էր իր ընտրած խմբի մատուցած երաժշտության վիզուալացմամբ, նկարելով շապիկներ ալբոմների կամ սինգլների համար։ Դրա համար նրանք կիրառում էին իրենց վառ երևակայությունը եւ արտահայտում էին տվյալ խմբի երաժշտությունից ստացած տպավորությունները։ Բացի նկարելուց, նախագծի ընթացքում Արվեստանոցը հանդիպումներ ունեցավ ընտրված խմբերի հետ։ Անմիջական հանդիպումները թույլ տվեցին ավելի լավ ճանաչել իրենց սիրելի երաժշտության հեղինակներին եւ հասկանալ նրանց ստեղծագործական մոտեցումները։ Լավ էլի։ Գտա քեզ երկնքում, հանգիստ կնի գրքում, ժպիտեր քո դեմքին ու մանքուց։ 1997 թվականին Վանաձորում գործող Սնեք խմբի անդամների մի մասը գնում են ԱՄՆ եւ խումբը ստիպված լինելով ընդունել նոր անդամների վերաձևավորվում է։ Երկար եւ ծանր մտավոր ճիգերից հետո որոշվում է խումբն անվանել Լավ էլի։ Այսպիսով Լավ էլին շարունակում է Սնեքի համերգային գործունեությունը։ 1997 թվականին խաղաղության կորպուսի միջոցով ստացված դրամաշնորհի միջոցներով ձայնագրվում է առաջին լավ ալբոմը։ Հետագայում խումբը ձայնագրում է եւս մի քանի ալբոմ։ Հիմա խումբը արդեն 20 տարեկան է։ Դոգմա։ Դոգման հայկական էթնիկ պրոգրեսիվ ռոք մետալ խումբ է, որը ստեղծվել է 2008 թվականին Երևանում երկու երաժիշտների՝ բաս գիտարահար Վարդան Գրիգորյանի և գիտարահար Հենո Գրիգորյանի կողմից։ Իր գոյության 9 տարիների ընթացքում խումբը թողարկել է 3 ալբոմ՝ Էթնիկ Մեթնիկ, Under Dogma և Նանե, որոնք իրենց մեծ լսարանն ունեն Հայաստանից դուրս։ Դոգման մասնակցել է մի շարք միջազգային փառատոնների, եղել է լեգենդար Ջեթրո Թալ խմբի երևանյան համերգի հյուրը, ներկայացվել է բրիտանական Classic Rock հեղինակավոր ամսագրում։ Խմբի անդամների խոսքով Դոգմայի երաժշտությունը ընդունակ է ունկնդրին հուժկու լեռնային լանդշաֆտից տեղափոխելու արևի տակ ծփացող ծիրանենիների այգի։ Ոստան Հայոց։ Ոստան Հայոցը Հայաստանի ամենահին ռոք խմբերից մեկն է։ Այն հիմնվել է 1986 թվականին։ Ներկայումս խումբը 31 տարեկան է։ 1980-ականներին խումբը ձեռք բերեց մեծ հայտնիություն Հայաստանում և դարձավ ազգային շարժման հիմնադիրներից մեկը։ Ոստան Հայոց խումբը նվագում է hard rock, որում առկա են նաև art rock-ի տարրեր։ Խմբի երգերը հիմնված են հայկական ազգային մոտիվների վրա։ Խումբը մեծ տեղ է տալիս հայկական մշակույթին և լեզվին, այդ իսկ պատճառով խմբի կատարումների մեծամասնությունը հայերեն է և պարունակում է ազգային մշակութային տարրեր։ Nemra. Երեք ռոքասեր երիտասարդի Վան Եղիազարյանի, Վասպուր Եղիազարյանի և Մարիանա Կարակեյանի համատեղ ջանքերով ստեղծվեց Nemra ալտերնատիվ ռոք խումբը։ Այժմ խումբը բաղկացած է ոչ թե 3, այլ 4 անդամից։ Ավելի ուշ խմբին միացավ նաև Մարեկ Զաբորսկին, ով հարվածային գործիքներ է նվագում։ Nemra հայկական ռոք խումբը ձևավորվել է 2011 թվականին, սակայն իր բուն գործունեությունը սկսել է 2012-ին։ Խումբն իր հայկական ծագումը ընդգծելու համար ընտրել է Nemra անունը։ Եթե փորձեք Nemra բառը կարդալ հակառակուղությամբ, ապա կստացվի Արմեն հայկական անունը։ Nemra-ի առաջին տեսահոլովակը Sad Reality-ն նկարահանվել է 2014 թվականի մարտի 16-ին, իսկ առաջին ալբոմը Mublan 2016-ին։ The Beautified Project.
Beautified Project-ը ալտերնատիվ ռոք խումբ է, որը ձևավորվել է 2005 թվականին Լոնդոնում Անդրե Սիմոնյանի կողմից։ 2006-ին Լոնդոնում ձայնագրվել է խմբի առաջին սինգլը Serenades for Insanity, իսկ 2008-ին առաջին ալբոմը Behind the Happy Mask։ Beautified Project-ի Անգլիայում ունեցած տուրից հետո BBC-ն դոկումենտալ ֆիլմ է նկարահանել խմբի մասին։ Որթան կարմիր Հայկական ալտերնատիվ մետալ խումբ է, կազմավորվել է 2004 թվականին Վանաձորում։ Երաժիշտները նվագում են ծանր ռոք, ալտերնատիվ մետալի տարրերով, օգտագործելով ավանդական հայկական ժողովրդական երաժշտությունը և հին հայկական եկեղեցական երաժշտության ավանդույթները։ Խմբի անունը պատահական չէ, իր որդան կարմիրով Հայաստանը հայտնի է հնագույն ժամանակներից։ Խմբի հիմնական գաղափարն այն է, որ իրենց երգերով կոչ են անում մարդկանց ապարդյուն չկորցնել իրենց տաղանդն ու կյանքը, լինել ազատ և երջանիկ, ինչպես նաև վեր են հանում քաղաքական հարցեր։ 2006 թվականին խումբը ձայնագրել է մեկ դեմո «Ջան եմ ասել» վերնագրով, իսկ առաջին ստուդիո ալբոմը «Որթան կարմիրը» թողարկվել է 2010 թվականի ամռանը։ 2012 թվականի ամռանը խումբը հաջողակ ելույթ է ունեցել Մոսկվայում Էմերջենզա փառատոնի շրջանակներում։ 2013 թվականի սեպտեմբերի 12-ին թողարկվեց խմբի առաջին լիակատար ստուդիո ալբոմը A4։ Առասպել Առասպել խումբը հիմնադրվել է 2011 թվականին, ստեղծագործում են ֆոլք մետալ ժանրում։ Խմբի անդամները հասցրել են թողարկել մեկ սինգլ, որից հետո խմբի բոլոր անդամները մեկնել են զինվորական ծառայության։ 2014 թվականին խումբը նորից ակտիվացել է և 2 տարում գրել բալլադ Ներսես Պապու մասին, Արտավազդ, Արքա Նզովյալ, Վիկինգները հայոց լեռներում, Դախանավար երգերը, որոնցից 2-ը ձայնագրվել են։ Այժմ խումբը չի գործում, բայց խմբի որոշ անդամներ զբաղվում են այլ նախագծերով, որոնցից է Side Project Post-Rock խումբը։ Խմբի անդամները խոստացել են վերադառնալ մետալի ասպարեզ, բայց նոր անունով և նոր մոտեցումներով։ The Windrose The Windrose խումբը լինելով տարածաշրջանում միակը իր ոճում փորձում է հանդիսատեսին ներկայացնել հայկական, իռլանդական, սկանդինավյան և եվրոպական այլ երկրների մշակույթները։ Հենց ինքը խմբի անունը խորհրդանշում է ճանապարհորդություն։ Խումբը ստեղծվել է 4 տարի առաջ և ունեցել է բազմաթիվ ելույթներ թե Հայաստանում և թե արտերկրում։ Հիմա խումբն աշխատում է նոր երգերի մշակման վրա և զբաղվում է հետագա համերգների նախապատրաստական աշխատանքներով։ Որ այս նախագիծը առաջարկում էի, ընդհանրապես չէի մտածում, որ սենց արդյունքի ենք հասնելու։ Մտածում էի ուղղակի նկարելու ենք շապիկներ խմբերի համար, իրանք ուրախանալու են, ուղղակի ունենալու են էլեկտրոնային տարբերակները ու վերջ, այսքանով ավարտվելու ամեն ինչ, բայց իրականում չէ։ Ինձ թվում է մենք ավելի շատ բան ստացանք այս պրոյեկտից, քան խմբի անդամները, իսկ ես հակառակն էի մտածում այս պրոյեկտը սկսելուց առաջ։ Պրոյեկտը ինձ հիմնականում նոր ընկալումներ ու նոր մոտեցումներ տվեց։ Եղան խմբեր, որ մինչև անդամների հետ հանդիպումը իրենց երգերը այդքան էլ դուրս չէին գալիս, սակայն երբ հանդիպեցինք, խոսեցինք իրենց հետ, ավելի լավ հասկացանք իրենց որպես այդ երգերի հեղինակ, որպես ստեղծագործողներ, արդեն գնալով տուն ու նորից լսելով իրենց երգերը, ուրիշ զգացողություններ ունեցա ու սկսեցին երգերը դուրս գալ։ Արվեստանոց եկա իմ նկարչական հմտությունները փորձելու ու դրանք բարելավելու համար։ Իրականում մտածում էի, որ այնքան էլ լավ չեմ նկարում ու անկեղծ ասած այդպես էլ կա, բայց արվեստանոցում հասկացա, որ նույնիսկ շատ լավ չնկարելով հնարավոր է ինչ-որ հետաքրքիր բան ստեղծել։ Արվեստանոցի հանդիպումները իմ ուսանողական զբաղված կյանքի այն գունավոր պահերից էին, երբ մենք հավաքվում էինք ու գույների համադրությունն էինք քննարկում նկարների ոճը։ Նկարելուց բացի ես նաև նվագում եմ և երաժշտությամբ առհասարակ շատ եմ հետաքրքրվում ու խմբերին, թե Հայաստանում, թե նույնիսկ Հայաստանից դուրս շատ լավ ճանաչում էի ու ծանոթ էի իրենց երաժշտությանը և
թեկուզ խմբի մյուս անդամներին, ինքս շատ եմ ծանոթացրել որոշ խմբերի, ու ինձ համար շատ հետաքրքիր էր իմ երկու հետաքրքրությունները, այսինքն նկարչությունը ու երաժշտությունը իրար հետ համաձուլելը։ Փաստորեն ես առհասարակ ծանոթ չէի մեր հայկական ռոք խմբերի հետ, մենք իրոք շատ լավ խմբեր ունենք, որ իրենց լսելը ուղղակի շատ հաճելի է ու իրենք իրոք արժանի են ուշադրության։ Շատ հաճելի էր իրենց ուսումնասիրել ու այդ խմբերի համար ինչ-որ պրոդուկտ ստեղծել, իրենց երգերի տպավորության տակ ինչ-որ նկարներ ստեղծել։ Մինչև այս պրոյեկտը ես ընդհանրապես հետաքրքրված չէի հայկական ռոքով։ Պատկերացում չունեի, որ այսքան շատ ու հետաքրքիր հայկական խմբեր կան, բայց այս պրոյեկտի միջոցով ծանոթացա հայկական ռոքին ու իրենց երաժշտությանը ու հիմա այս պրոյեկտի միջոցով նույնիսկ մինչև հիմա լսում եմ իրենց երգերը, բայց կարևոր էին նաև հանդիպումները, որոնց միջոցով ես ծանոթացա երաժիշտներին ու ծանոթացա ոչ միայն իրենց ստեղծարար կերպարներին, այլ նաև իրենց մարդկային հատկանիշներին։ Ես չէի պատկերացնում, թե ինչպես է ընթանալու այս պրոյեկտը ինձ համար, քանի որ գաղափար չունեի հայկական ռոք երաժշտության մասին։ Երբ ես առաջին անգամ լսեցի հայկական ռոք, ինձ մոտ ոչ մի արտարոց զգացողություն չառաջացավ, ոչ էլ հետաքրքրություն առաջացավ։ Ճանաչելով խմբի անդամներին, ես ճանաչեցի նաև նրանց երաժշտությունը։ Եվ գիտեք, հարց էր առաջանում, թե ինչպես ես նախկինում կարող էի չնկատել նրանց երգերի խորությունը եւ իմաստը։ Ամեն մի երգ ստեղծվել էր նրանց ապրածով, նրանց ապրած զգացողությունների արդյունքում՝ ուրախության, տխրության, ատելության եւ սիրո։ Նախագծի վերջնարդյունքը ոչ միայն վինիլային սկավառակների տեսքով ձևավորված յուրօրինակ շապիկների ցուցահանդեսն էր այբ դպրոցում, այլ նաև 2017 թվականի հուլիսի 2-ին տեղի ունեցած բովանդակալից ռոք համերգը, նախագծի 4 մասնակից՝ Nemra, Laveli, The Windrose եւ Դոգմա խմբերի եւ այբ դպրոցի Battle of Evermore բենդի մասնակցությամբ։ Nemra խմբի երաժիշտները կարծում են, որ այբի աշակերտների պատրաստած նկարները տեսնելով երաժիշտներն էլ իրենց արվեստն ու երգերը բացահայտեցին մեկ այլ կողմից, մեկ այլ տեսանկյունից։ Մենք տեսանք, որ աշակերտները սիրով եւ հաճույքով են մասնակցել նախագծին եւ առաջարկել մեր ալբոմի համար ալտերնատիվ շապիկ։ Ուստի պատրաստակամ էինք մեր շնորհակալությունը հայտնել ելույթով, նույն սիրով եւ հաճույքով վերադարձնելու իրենցից ստացած ջերմությունը։ Հուսանք ստացվեց, ասաց Դոգմա խմբի մենրկչուհի Զարան։ Ինչպես ասաց Laveli խմբի մհերը, տպավորությունները շատ ջերմ ու դրական են, ոնց որ հարազատ մարդկանց հետ մի լավ բան արած լինես, մի խոսքով մաքուր ուրախություն։ Համերգը լի էր էներգիայով եւ հանդիսատեսի խանդավառ սիրով եւ դեռ երկար կհիշվի թե այբ համայնքի եւ թե հյուրերի կողմից։ Chocolate